Ազատությունը ծանր ու մեծ բեռ է։ Տարօրինակ բեռ արդեն ստրկացած հոգիների համար։ Այսօր ազատության մասին շատ քչերը ունեն լիարժեք պատկերացում։ Այսօր ազատություն ստանալը հեշտ չի, բայց բացառված էլ չի։ Բացառված չի, եթե այս ուղերձը ու նման ուղերձները կեսից չանջատեք։ Ազատությունը դա նվեր չի, այլ ձեր կատարած ընտրությունն է։ Այդ ընտրությունը կարա լինի շատ բարդ, քանի որ դրա համար պետք է պայքարել։ Պայքարել կրթվելով, հոգեպես աճելով, գիտակցություն ընդլայնելով, էմոցիոնալ դաշտը կառավարելով, զգացմունքները վերահսկելով ու հարկ եղած դեպքում էլ պայքարել ֆիզիկապես։ Մեր համընդհանուր դժբախտությունները գալիս են ոչ թե նրա համար, որ մեզ վշտացնեն, այլ որ մեզ սովորացնեն դատողություններ անել։ Նրանք գալիս են ոչ թե նրա համար, որ մենք մեզ մեղավոր զգանք, այլ որպեսզի մենք դառնանք իմաստուն։ Այսօր արդեն ժամանակն է, որ մենք հիմնվելով միայն իմաստության վրա քայլեր անենք ըստ մեր քաղած դասերի։ Կյանքի հիմնական պայմանը էս է. Պարտավոր լինել պայքարել սեփական անձի հետ, ինչ որ պահի ցանկացած կենթանի էակ ստիպված է լինում մտնել այդ պայքարի մեջ։ Դուք պետք է սովորեք ձեր աչքերով նայել այս աշխարհին, այլ ոչ թե դպրոցում ստացած կրթության, հեռուստատեսությամբ մատուցած տեղեկության ու ձեր հարևանների կամ բարեկամների ենթադրության։ Ամենածանր սխալը, որը կարող է թույլ տալ մտածող մարդը, այն է, որ նա հավատա, որ պատմության որևէ կոնկրետ տարբերակը բացարձակ փաստ է։ Պատմությունը արձանագրվում է դիտորդների մտքերով, իսկ նրանցից ոչ ոք անաչառ չի եղել։ Դա արդեն փոփոխություն է, շարունակվող փոփոխություն, անխուսափելի փոփոխություն, ու դա չի վերաբերվում միայն պատմությանը, այլ ողջ այսօրվա գիտությանը։ Կյանքի ամենատխուր կողմն է, որ գիտությունը կուտակում է գիտելիքներ ավելի արագ, քան մեր հասարակությունը ձեռքաբերում իմաստություն, ու այդ պատճառով էլ գիտությունը ճշմարտությունը պահելով հեշտությամբ մատուցում է ձեռնատուն։ Մարդը բնական էակ է, բայց շատ հաճախ անբնական պահվածքի տեր, բնության ապստամբ զավակ, որն ավելի ու ավելի ապստամբում կոշտ ու նյարդայնացնող ձեռքի դեմ, որը նրան դաստիարակել է, ու բնության դեմ ապստամբելը, դա տգիտության արդյունքը։ Իսկ տգիտություն համարվում է նաև շեղված գիտությունը։ Նշանակություն չունի, թե ուր եք դուք գնում, եթե գնում եք ուրիշի ճանապարով։ Այդ ճանապարհը ձեզ տեղ չի հասցնի այնքան ժամանակ, մինչև որ դուք այն չուղեք ձեր կողմ։ Իրական պատկերացումը ճշմարտության մասին անհետանում է այս աշխարհում, ու սուտն է սկսելու ստեղծել պատմություն։ Միայնությունն ու սեփական անձի մեջ փակվելը ցավալի բաներ են, ու դրանք բարձր են մարդկային ուժերից, իսկ այսօր արհեստականորեն ու հեշտությամբ մեկուսացնում են բոլորին, քանի որ տեսնում են, որ մարդիկ չեն ձգտում անսահմանության, չեն ձգտում ազատության, որին կարելի է հասնել սիրո միջոցով։ Մարդիկ իրանք իրանց մեջ փակված ատում են գրեթե բոլորին։ Փոքր արարածները, ինչպիսիք մարդիկ են, անսահմանությանը կարող են դիմանալ միայն սիրո միջոցով։ Այն, ինչ մենք սովորում ենք կառավարական հսկողության տակ գտնվող կրթական համակարգի շնորհիվ, հատուկ մշակված է նենց, որ մեր գիտակցությունը միշտ հեռում է իրականությունից։ Ֆիզիկան կարող են մատուցել ոչ ճշգրիտ, բժշկությունը առավել ևս։ Պատմությունը կարող են խեղաթյուրել։ Այն, ինչ մենք գիտենք դասագրքերից, հիմնականում սխալ է ու արվածադիտմամբ։ Կհարցնեք ինչի համար, որ վախեցած ու անվստահ լինեք, որ չիմանալով ճշմարտությունը հեշտ կառավարվող լինեք, որ ձեր մեջ սերը թուլանա, լցվեք ատելությամբ ու հեշտությամբ պառակտվեք, որ այսօր վիճեք ու պնդեք, որ դիմակ կրելով կյանքեր եք փրկում, որ հավատակ առողջապահության նախարարության իրարամերժ հայտարարություններին ու արդարացնեք նրան, որ պնդեք ու վիճեք, որ կան պաշտոնյաներ, ովքեր համարյա թե աստված են,
որ on-line հարթակում մեկնաբանություններում fake-երից կամ ոչ fake-երից հայհոյեք միմյանց ու ամրապնդեք խավարի բանակի տարածած ատելության մթնոլորտը, որ ուղիղ եթերներով գրեիք լեքսիկոնով բազարվեք ընդամենը մի հոգու հետ, որ սա հիմա լսեք ու մտածեք ոնց հակառակվեք ասացիս ու դրանով իսկ պաշտպանեք գլոբալիստների համաշխարհային տուֆտալոգիան, որ իրական արվեստը արհամարեք ու գնահատեք մարազմը, որ ձեզ ավելի շատ հետաքրքրի Ջոնի Բարջոնին, քան Ժակ Ֆրեսկոն։ Մարդիկ, ուսումնասիրեք աշխարհն ու կրթվեք անձամբ, հիմնվելով միմիայն ձեր տրամաբանության ու սեփական փորձի վրա։ Մի ենթարկվեք բարոյականությունից, տրամաբանությունից ու ձեր անձի հանդեպ հարգանքից զուրկ օրենքներին։ Ընդունեք վերջապես, որ ձեզ բոլորն են խաբում, նույնիսկ դուք, երբ համոզում եք ձեզ, որ դուք խաբված չեք։ Ձեզ չի խաբում միայն ձեր ներքինը, որը միայն ձեզ է հայտնի։ Ու հիմա ինձ լսող, կարևոր չի դու ով ես, բժիշկ ես թե ոստիկան, հանցագործ ես թե տերտեր, դրսերում ընտանիքիցդ բամբասող անինքնասեր ես, թե նույնիսկ հարևանի աղջկա հասիպը պահող, երկիչ ես թե դերասան, անապագաղ ու մարբազ ես, վարորդ օլիգարխ, երկրի ղեկավար թմրամոլ, բուսակեր, հայտնի ես թե անհայտ, դա կապ չունի, մեկը աշխարհը հենց քո ձեռքումը, միակ խնդիրը գործողություններդ են։ Ինչ ես անում անձամբ դու, մտածի ու արթնացի վերջապես են խորը քնից, որի մեջ քեզ զորով գցել են, զարթնի հարազատ։ Երբ մարդը լսում է այս բոլոր տեղեկությունները ու սկսում է հասկանալ, զգալ, որ դա ճշմարտություն է, ոնց ինքն իրան անօգնական չզգա, ոնց հուսահատություն չապրի։ Երբ ես տեսնում եմ մարդկանց, ովքեր իրանց անօգնական են զգում, իսկ նրանք այսօր շատ են, ես վերադառնում եմ այլ մոլորակայինների հետ օրինական շփումների մասին զեկույցներին, որոնք տեղի են ունեցել 40-ական, 50-ական ու 60-ական թվականներին։ Այդ բոլոր հաշվետվություններում այլմոլորակայինները երկու հարց են բարձրացրել. աճեք հոգևորում կամ ընդլայնեք ձեր գիտակցությունը ու ձեր կառավարություններից պահանջեք ազատ արձակել ճնշված տեխնոլոգիաները։ Սրանք են երկու բաներն են, որոնց վրա մենք կարող ենք ու պիտի կենտրոնանանք, եթե մենք աշխարհի բոլոր համախոհներով սկսենք կազմակերպվել ու միասնական պահանջել ազատ արձակել ճնշված տեխնոլոգիաները, կառավարությունները այլ ընտրություն չեն ունենա։ Մենք պետք է անենք ընդամենը երկու բան։ Նախ, մենք պետք է կենտրոնանանք ներքին աշխարհի վրա, անկախ կրոնական պատկանելությունից։ Այդ ժամանակ մենք կդառնանք ավելի լավը, քան կանք հիմա։ Ու երկրորդը, մենք պետք է ընդլայնենք մեր գիտակցությունը ու դուրս բերենք այն մեր արհեստածին համոզմունքների համակարգերից։ Ու երբ մենք անենք այս երկու բաները, մենք կունենանք ազատություն, որը մենք այդքան փափագում ենք։ Ես սկսեցի հասկանալ, որ դավադիրները կամ իլյումինատները կամ ոնց ուզում եք անվանեք նրանց, նրանք միտումնավոր մեր մեջ թշնամություն են ստեղծում, մեզ միմյանց հետ թշնամի են դարձնում, քանի որ նրանք գիտեն, որ պոտենցիալը մեր միասնական գիտակցության մեջ է։ Նրանք գիտեն, որ կպարտվեն, երբ մենք միավորվենք ու դադարենք միմյանց հետ թշնամություն անել։ Ֆերմերությանը նման այդ անպարտելի էներգիան նրանք օգտագործել են մեր դեմ ու մեր գիտակցությունը կառավարելուն, նենց որ մենք իրականության տարբերակը պարզենք միայն այն մտքերով, որոնցով նրանք ծրագրել են մեզ։ Դա մատրիցա է ստեղծում, ճիշտ այնպես, ինչպես մատրիցայի մասին ֆիլմում։ Նենց որ մենք ստեղծել ենք մատրիցա, որը հանդիսանում է մեր բանտը, մենք ինքներս մեր համար կառուցեցինք բանտ ու կառուցեցինք այդ բանտը մեր գիտակցությունից ու մեր մտքերից, որոնք կառավարվում էին, փայփայվում, ծրագրավորվում ու վերահսկվում էին։ Ու քանի որ դա անհերքելի իրականություն է, ուրեմն մենք ունենք ուժ մեր ներսում, միավորվենք ու դադարենք պատերազմել միմյանց հետ ու վերակառուցենք ամբողջ աշխարհը, դրան հասնելու բանալին հենց մեր էմոցիաների մեջը։ Մեզ բոլորովին չեն սովորացնում, թե ոնց է պետք զբաղվել մեր էմոցիաներով ու ոնց է պետք կառավարել դրանք այս աշխարհում,
Դա նման է տիեզերական մի մեծ սև անցքի, ու մենք այգում ձեռքներիցս փախած լանգից հոսող ջրի նման պարզապես աննպատակ դուրս ենք թափում ողջ հուզական էներգիան ամենուր։ Արդյոք մենք գումարի հետ վարվում ենք նույն կերպ։ Արդյոք մենք մեր մեքենայի բենզինը տենց ենք ծախսում։ Իհարկե ոչ։ Մենք պետք է վերաբերվենք մեր հուզական էներգիային ճիշտ այդպես։ Մենք ունենք ուժ ունեցող զգացմունքներ, իսկ դա նշանակում է, որ մենք ունենք շատ մեծ էմոցիոնալ ուժ, բայց միակ ձևը այդ ուժից օգտվելու, դա մեր միասնականությունն է ու մեր բոլորիս նմանության ու մեկ ամբողջ լինելու գիտակցումը։ Մենք պետք է միավորվենք, մենք պետք է կենտրոնանանք այն բանի վրա, որ մենք բոլորս մարդ ենք, որ մենք բոլորս ունենք սիրտ, հոգի ու խիղճ, որ անկախ մեր մաշկի գույնից մեր բոլորի արյունը կարմիր է։ Մենք պետք է դադարենք հիմնվել մեր այն գաղափարների ու պրինցիպների վրա, որոնք կարող են մեզ բաժանել։ Մենք պետք է տեսնենք միայն այն, ինչը միավորում է մեզ, ու պետք է վերցնենք այդ սիրո ու համընդհանուր կապի հուզական էներգիան ու դարձնենք այն իսկապես հզոր։ Հետո միտումնավոր թողենք այն էներգիայի ու ուժի գիտակցության ալիքների մեջ։ Դա կարա վերակառուցի այս աշխարհն ու մատրիցան այն եղանակով, որով մենք կցանկանանք, մեր ու մեր երեխեքի համար, մեր թոռների, բոլոր կենդանիների ու շրջակա միջավայրի համար։ Մենք կարող ենք վերակառուցել դա միայն գիտակցության ուժով։ Մենք կարող ենք ստանալ ամբողջական տեղեկատվություն միայն գիտակցության ուժով։ Իսկ այդ էներգիան մենք կարող ենք օգտագործել միայն միասին, ու մենք կարող ենք օգտագործել այն միայն սիրով, միմյանց ու մոլորակի հանդեպ։ Մենք այս շարժման վաղ փուլում ենք, ու յուրաքանչյուր շարժում, լինի դա քաղաքացիական իրավունքների համար, լինի դա մահապատժի վերացման համար շարժում, լինի դա կանանց իրավունքների համար շարժում, միշտ առաջին հերթին հասունանում է կրիտիկական զանգված, իսկ հետո տեղի են ունենում քաղաքական փոփոխություններ։ Այսօր, արհամարելով ու անարգելով մեր ծագումնաբանությունը, մեր պապական նամուստասիբը, հայորդու ոգին, ընտանեկան գանձերը, զոհված քաչ տղեկի հիշատակը, հայի քրիստոնյա լինելու փաստը ու մեր ողջ պատմությունը մեզ փորձում են ընտելացնել գլոբալիստների երազած նոր նորմալին, որն իր մեջ պարունակում է միասեռականություն ու դրանց ամուսնության օրինականացում, այլասերվածություն ու դրա իրավունքների պաշտպանություն, ֆեմինիզմ, մանկապղծություն, համասեռամոլների ու տրանսգենդերների խոսքի ու պիղծ քարոզի իրավունք եւ այլն։ Ես հավատում եմ, որ բոլորիս համար ժամանակն է զբաղեցնել ամուր դիրքեր, ունենալ անկոտրում դիրքորոշում։ Մենք չենք կարող պարզապես նահանջել ու թույլ տալ, որ այս ամենը տեղի ունենա։ Նույնիսկ եթե դուք լիովին չեք հավատում այն ամենին, ինչի մասին հիմա լսում եք, ինչը որ ասում են այլ մարդիկ, ովքեր արթուն են, ու ինչ են ասում այլ ինսայդերներ, դա արժանի է մեր ուշադրությանը։ Կարող ենք իրոք թույլ տալ մեզ լինել այնքան անգրագետ, որ անտեսենք ու շրջվենք այդ տեղեկությունից։ Մենք ժամանակ չունենք նստել ու վիճել, թե արդյոք այդ տեղեկությունը ճշմարիտ է, թե չէ։ Մոլորակը քանդվում է, մեր մոտ տնտեսապես ճգնաժամ է, մեր մոտ մարդիկ զանգվածաբար քաղցած են։ Մենք ունենք դինոզավրերի զոհվելու ժամանակներից ի վեր ամենամեծ զանգվածային ոչնչացման վտանգը, մեր էկոսֆերան քանդվում է, մենք տեսնում ենք ջրի պակաս, մենք տեսնում ենք աշխարհում ջերմաստիճանի անընդհատ բարձրացում, ու իրականում ոչ ոք ոչինչ չի անում։ Իշխանությունների ոսկրացած կառույցները թողնում են ամեն ինչ նենց ոնց կա։ Մենք առաջվա նման դեռ այրում ենք հանածով առելիքը։ Մենք դեռ չենք ստացել թույլատվություն օգտվել այդ զարմանալի տեխնոլոգիաներից, որոնց մասին քիչ առաջ ասեցի։ Եթե մենք ստանանք ամբողջական բացահայտում, պլատինը կփլուզվի։ Այժմ մենք ապրում ենք բոլորովին նոր իրականության մեջ, որը կարա դառնա ոսկե դար, որը խոստացվել է մեզ շատ հին ուսմունքներում ու ավանդույթներում։ Ես հավատում եմ, որ դեռ մեր կյանքի ընթացքում մենք կտեսնենք դա, այդ սենց կոչված արգելված տեխնոլոգիաների ամբողջական բացահայտումը։
Մենք կդառնանք իսկապես գալակտիկական քաղաքակրթություն, ու մենք դա կանենք բանակի աջակցությամբ, հետախուզական համայնքի մարդկանց աջակցությամբ, մարդկանց, ովքեր աշխատել են դավադիրների վրա ու որոշել են դուրս գալ այդ ամենից ու դառնալ իրազեկիչներ, որ հանգեցնեն այն փոփոխություններին, որոնք մենք ցանկանում ենք տեսնել այս աշխարհում։ Տեսանյութը, որը հիմա դուք դիտում եք, հանդիսանում է մարմնավորում այս գլոբալ շարժման։ Այս տեսանյութը Մատրիցա ֆիլմից հենց այն կարմիր դեղահաբնը, որը պետք է արթնացնի ձեզ ու ցույց տա, թե ինչ է իրականում տեղի ունենում աշխարհում։ Ես պարբերաբար կտեղադրեմ նման տեսանյութերի YouTube-յան ալիքում, ու դա կանեմ այնքան ժամանակ, մինչև որ արթունների քանակը զգալիորեն չգերազանցի քնածներին։ Նրանց չեն հերիքի իրենց մարդիկ, որ պայքարեն մեր դեմ։ Դավադիրները պարտվում են։ Մենք պատմության մեջ հաղթողների կողքին ենք։ Մենք քայլ առ քայլ առաջ ենք շարժվում մեծ էներգիա կուտակելով, ու ինչ որ պահի է ամենը կպայթի։ Այսպիսով, երբ մենք բարձրացնում ենք գիտակցությունը, երբ մենք միավորվում ենք որպես խումբ, երբ մենք ստեղծում ենք այս նախաձեռնությունը, երբ մենք կողնորոշվում ենք, թե ինչ ենք ուզում մեր գիտակցության վիճակի միջոցով, մենք ուղիղ իմաստով այս մոլորակը դարձնում ենք ոսկե օազիս, ինչպիսին որ նա պետք է լիներ միշտ։ Ու ցնցող ապագան, որի մասին մենք բոլորս լսել ենք շատ հնագույն ավանդույթներից, կարևոր չի, թե ոնց կանվանենք այդ վերելքը, ոսկե դար կամ ինչ-որ այլ կերպ, կգա։ Ես համոզված եմ դրանում, ու այդ ապագայի գալուստը կախված է միայն մեզանից, այդ զարմանահրաշ իրականության ստեղծումից։ Ազատության պաշտպանության ուժը ավելի մեծ է, քան բռնապետության ու ճնշման շահի ուժը, քանի որ ուժը իրական ուժ է, գալիս է մեր համոզմունքներից, որոնք առաջացնում են անզիջում գործողություններ։ Մեծ փոփոխություններ կատարելու ցանկացած համարձակ փորձը առկա պայմաններում ու մարդկային ցեղի համար նոր հնարավորությունների ցանկացած բարձր տեսլականը կոչվում էր ուտոպիա։ Ձեզ դուր է գալիս դա, թե չէ, բայց ամեն ինչ փոխվում է։ Մեր գործողությունների արդյունքը կլինի ձեռք բերած ամենահրաշալի փորձը մարդկության պատմության մեջ, իսկ անգործության արդյունքը կդառնա ամենասարսափելի ստրկացումը, որը դուք կարող եք պատկերացնել։ Մենք պետք է մեր ուժը վերցնենք լիակատար հուսահատությունից, որտեղ մենք ստիպված էինք ապրել։ Մենք ծնվել ենք ներուժով, մենք ծնվել ենք առաքինությամբ ու հավատքով, մենք ծնվել ենք իդեալներով ու երազանքներով, մենք ծնվել ենք մեծություն, մենք կանք տիեզերք, մենք տիեզերք ենք շարժման մեջ, ու շատ բառեր չի պահանջվում ճշմարտությունը խոսելու համար։ Մեր բոլոր հեղափոխական սոցիալական փոփոխությունների վերջնական նպատակն է հաստատել մարդկային կյանքի սրբությունը, մոլորակի վրա յուրաքանչյուր մարդու ազատության ու բարեկեցության իրավունքը։ Թույլ մի տվեք ձեզ կորել վախի մեջ փոփոխությունների առաջ։ Հիշեք, վերքը ընտեղն է, որտեղով լույսը մտնում է ձեր մեջ։ Մենք ստեղ ենք, որ ծիծաղենք տարաձայնությունների վրա ու ապրենք մեր կյանքը այնքան լավ, որ մահը վախից դող է, երբ որոշ ենք մեզ տանելու։ Այսօր գլոբալիստները փորձում են աչքին սովոր դարձնել նոր նորմալ իրականությունը, որտեղ իրենց կարծիքով պետք է նորմալ դիտվի համասեռամոլությունը, մեկից ավել հայրերով ու մեկից ավել մայրերով ընտանիքները, դիմակավոր ու իրարից արտաքնապես չտարբերվող ստրկացած զանգվածը, իրար հետ իրական շփման սահմանափակումը, որտեղ նորմալ պետք է դիտվի միայն օնլայն շփումը, օրվա մեջ մի քանի ժամ թույլատրվող զբոսանքը, LGBT-ն, նույն ինքը LGBT-ն, իսկ ով չգիտի, թե ինչ է նշանակում LGBT հապավումը, ասեմ, lesbian, gay, bisexual, transgender, բացառված չի, որ այդ ամենին ավելացնեն նաև P-տառը, և դա կոչվի LGBTP, P-ն նշանակում է pedosexual, այսինքն մանկապիղծ։ Այս ամենը իրականության մեջ հաստատելու համար ձեզ պետք է պառակտեն, որ համախմբված պայքարի դուրս չգաք։ Պառակտելու համար պետք է սահմանափակեն ձեր շփումը, հնարավորինս ձեզ իրարից օտարացնելու համար։
Շփումը սահմանափակելու համար ձեզ պետք է ընտելացնեն օնլայն շփմանը։ Օնլայն շփմանը ընտելացնելու համար պետք է պատճառ ունենան, որ կամավոր հրաժարվեք իրական շփումից։ Իսկ դրա համար ինչ արեցին։ Կռայք ինքներդ։ Դե իհարկե, մոգոնեցին վիրուս եւ անվանեցին կորոնա ու ստեղծեցին պանդեմիա։ Ձեզ պարտադրում են դիմակ կրել, որ վիզուալ հաստատեն պանդեմիայի առկայությունն ու հոգեբանորեն ձեզ պարտադրեն ինքնակամ մեկուսացման։ Այնուհետև մեկուսացումից դուրս գալը կդառնա քարյուրեն պատժելի կամ տուգանվելու առիթ։ Այդ ժամանակ արդեն, մինչև դուք պայքարեք դրա դեմ, LGBT-ն երևի արդեն փիտառն է ավելացրած, իրականության մեջ կդառնա նորություն, որը կլինի նորմալ, այսինքն նոր նորմալ։ Կորոնավիրուսից հետո աշխարը չի լինի նախկինը, ապրելու ենք նոր աշխարակարգում, եւ լինելու է մեր ուզած նոր նորմալը, այլ ոչ թե գլոբալիստների։ Հա, մենք մեր թշնամիների որթեգրած քաղաքականությունը կօգտագործենք հենց իրանց դեմ։ Կստեղծենք նոր աշխարակարգ, որտեղ տեղ չի լինի գլոբալիստների, այլասերվացների, միասեռականների, ֆեմինիստների ու պեդոֆիլների համար։ Նոր աշխարհում կրթական համակարգն ապագա սերունդներին կմատուցի ոչ թե ստրուկի, այլ տիրոջ, ազգայինի ու քննադատական մտածելակերպ։ Նոր աշխարհում տեղ չունի կապիտալիզմը, որը հենց հանգեցրեց տվերային կառավարության ձևավորմանը։ Պատերազմը հայտարարված է, ու արդեն կրվում ենք ոչ թե կուլիսներում, այլ բաց դաշտում։ Հա, լինելու է նոր աշխարհ, սակայն մեր պարտադրած։ Նոր աշխարհում մարդկանց մեջ արտանալու է խիղճը, սերը ու մարդկայնությունը։ Նոր աշխարհում մարդն ապրելու է անհոգ, իսկ նրա ապագան չի լինելու անորոշ։ Նրանից չեն խլելու իր երեխեքին, չեն սպանելու իր հարազատներին ու չեն փորձելու ստարկացնել նրան։ Մեր պարտադրած նոր աշխարհում մարդն ու ընտանիքն են լինելու բարձրագույն արժեք։ Մեզ վստահող մարդիկ, վստահ եմ, արդեն ընտրել են, թե այս պատերազմում որ ճակատում են իրենց կռիվը տանելու։ Մենք հաղթելու ենք, ստեղծելու ենք մեր նոր աշխարակարգը ու պարտադրելու ենք մեր նորը, մեր նորմալը։ Ինքնակազմակերպվեք, յուրաքանչյուրը ձեր իմացածը փոխանցեք ձեր շրջապատին, ձեր մտերիմներին։ Հունիս ամիսը մեզ տրված է որպես ժամանակ ինֆորմացիան հնարավորինս տարածելու ու մարդկանց պայքարի պատրաստելու համար։ Հիշեք, որ մեր պայքարի վերջնական նպատակը հաստատելն է մարդկային կյանքի սրբությունը ու մոլորակի վրա յուրաքանչյուր մարդու ազատության ու բարեկեցության իրավունքը։ Մարդ ասելով, նկատի ունեմ միայն բարոյականությունից չշեղված մարդկանց։ Անկախ նրանից, թե ինչքան կտևի մեր պայքարը, մի օր, մի ամիս, մի տարի, թե տարիներ, մենք չենք նահանջելու։ Մեր տեսակը նահանջող չի, նահանջելու են գլոբալիստները, սատանիստներն ու խավարի բանակը իր հրամանատարներով հանդերձ։ Իսկ մենք հաղթելու ենք։